thunderstorm. Into this house we're born. Into this world we're thrown. Like a dog without a bone, an actor out unknown. Riders on the storm. There's a killer. Բարև ձեզ, ինչպես եք։ Գերազանց, գերազանց։ Գիրեցի կանանց, որ տեսնում մի անգամից լավանում։ Սա իմ արվեստանոցն է, այստեղ առաջ եղել է իմ հոր արվեստանոցը, հետո մայրս, հետո ես, և իմ աղջիկս է մեծանում, և շուտով իրենը կլնի։ Խնդրեմ ինքը։ Տիկինս, աղջիկս, այստեղ իմ արվեստանցը, որտեղ հավակում են հարյուրավոր ուսանողներ, արվեստագետներ, երաժիշտներ, մի խոսքով գիտնականներ, ֆիզիկոսներ, շատ մշակույթի կենտրոնն է, որտեղ միշտ լինում են հանդիպումներ, բանավեճեր, ֆիլմեր, հարյուրավոր հետաքրքիր երեկոներ։ Երբ որ հայրս կար, մեզ մոտ գալիս էին հարյուրավոր մարդիկ, գիտեք ավտոբուսներով գալիս էին և ձանձրացնում էին ուղղակի, այնքան մարդ էր գալիս։ Եվ հետո երբ որ հայրս մահացավ և ինչ ասեմ, դա այն հազվագյուտ մարդկանցից մեկն էր, որ ամբողջ Երևանը ուղեկցում էր մինչև Պանթեոն իրեն։ Եվ հաջորդ օրին ինձ խոստացան, որ կլինի թանգարան։ Քաղաքապետ Հասրացյանը, մշակույթի նախարարը և ՑԿ-ի արվեստի բաժնի պետ։ Ասեցի, մյուս տարի կլինի, ոչ մի բան չանեք հանգարց, և դա շարունակվեց մինչև 2010 թվականը։ Այսինքն, քանի տարի։ 50 տարի մոտավորապես, մինչև ես ինքս նախաձեռնեցի այդ աշխատանքը և սարքեցի վերջապես թանգարանը։ Ձեր ուժերով։ Այո։ Ժողովուրդը մի խոսք ունի, ասում են, եղուն գրունես գլուխդ քորիչ է, ոչ մեկի վրա հույս պետք չի դնել, պետք է ինքնուրույն անել, եթե կարող ես ոևէ բան անել։ Այդպես կայացավ թանգարանը և 10 թվականից գործում է թանգարանը, բայց նախքան դա իմ մայրս բացեց բաց դռներ ժողովրդի համար, որտեղ կախված էին հորս աշխատանքները, և մեզ մոտ նորից շարունակում են բազմաթիվ հարյուրավոր հյուրեր գալ, որտեղ գալ ինձ են արվեստագետներից էր, որը նեղ հայկական սամաններում չի սամանապակում, նա համաշխարհային արվեստագետ է։ Երկրորդ թարկը հորս աշխատանքներն են, երրորդ մորս աշխատանքներն են։ Մայրսը շատ հայտնի արվեստագետ է, վաստակավոր նկարիչ, և մաման հորիցս հետո 40 տարի ևս ապրեց, այնպես որ ինքը 40 տարի ավելի կարողացավ աշխատել, շատ աշխատանքներ, ունի շատ ցուցահանդեսներ, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում, ինք շատ անհրահետ արվեստագետներ են երկուսն էլ։ Թանգարանը սկսում ենք Արտո Չակմակչյանի համաշխարհային մեծ քանդակագործ աշխատանքը, որ Հարություն Գալենցի պորտրետն է քանդակել։ Մենք արդեն 7 տարեկան ենք և այցելուները շատ բազմազան, իմ ռուս հայրենես միգուցե այդքան է լավ չէ, շատ տարբեր մարդիկ են գալիս թանգարան, մեր հիմնական շատ սիրելի այցելուները իհարկե երիտասարդությունն է, ուսանողությունը, մենք ունենք հյուրեր, հատկապես այս ամառային շրջանում շատ հյուրեր են գալիս Հայաստան և գալիս են, այցելում են թանգարան և նույնիսկ մենք սպասում ենք ամառային շրջանը, ինչու, որովհետև միշտ լինում է անակնկալ այցելու,
Այսինքն այն հերու բարեկամները, որոնք ժամանակի ընթացքում տարածվել են, գնացել են ուրիշ երկրներ և շատ երկար տարիներ հնարավորություն չունեին հանդիպելու կալենցների հետ, արվեստը տեսնել, Սարոյին տեսնել, այսինքն նույնիսկ ընտանիքի անդամները, որոնք շատ երկար ժամանակ այնպիսի անկյուններից են գալիս անակնկալ մեր համար, որ պարզապես շատ, շատ ուրախալի է այդ պահերը։ Մենք Հայաստանում ենք ապրում, Հայաստանը համապատասխան ժողովուրդ ունի, Հայաստանը համապատասխան կրթություն ունի, նեղանալու բան չկա, որովհետև կրթությունը լուրջ բան է։ Եվ դժբախտաբար շատ քչերը ունեն այդ որակը, որ կարողանան գնահատել այդ գործերը։ Մեզ միշտ հարցնում են մուզեները, անհատները, ամենամեծ գներ են առաջարկում նկարների, բայց մենք նախընտրում ենք Հայաստանում ապրել, ունենալ Հայաստանում այս աշխատանքները, որովհետև սա ազգային սեփականություն է մեր հետ։ Օրինակ, այս մի աշխատանքը, սա ակադեմիկ Նորա Գաբրիելյանն է, որը National Geographic-ի պատվավոր նախագահության մեջ է, համաշխարհային շատ մեծ նշանակության պատանիք է։ Եվ մեր տան եղած նկարների մեծ մասը պարտական են քեզ տիկնոջը, որտեղ ինքը հորը շատ է սիրում և ծաղիկներ էր բերում, միշտ հյուրեր էր բերում, տեսնում եք առաջին նկարը Բուսաբանական այգին է, այս մեծ մասը ուղեկցում է Նորա Գաբրիելյանի միջնորդությամբ, մենք իրեն մեծ հարգանք և սեր ունենք։ Սա հորս շատ հայտնի աշխատանքն է, ծառ շատ բազմաթիվ թարգմանություններ ունի, ընտանիք, հայրենիք, նա Հովեանում, նա Սաղարթներին, նա Արմատ ունի, դա սիմվոլ է աշխատանքը։ Մայրս և եղբայրս, մենք փոքր ընտանիք ենք, բայց բավական ուժեղ։ Սա վերջես Ռուդոլֆ Խաչատրյանի ընտանիքը, հարազատները, որոնք կազմակերպել են մի միություն Ռուդոլֆի աշխատանքների պահպանության, նվիրեցին Գալենց թանգարան, որտեղ հորս պորտրետն է Ռուդոլֆի նկարած։ Մենք մեծ պատվով ընդունեցինք այս աշխատանքը։ Սա մի աշխատանք է, որ ես մոտ 20 տարի փնտրել եմ, այս աշխատանքը գնաց Գերմանիա, գնացել է Ռուսաստան, տարբեր հեղինակների մոտից, վերջապես ես կարողացա իրեն հայտնաբերել ու գնել այս աշխատանքը, որը թանգարանի համար շատ կարևոր աշխատանք է։ Այս շենքի իմ պրոյեկտով է կառուցված և եթե ուշադիրեք, սա դիզայների մտածելակերպ է, ոչ ճարտարապետի։ Հիմա մենք գտնվում ենք Արմինե Գալենցի հարկում, մորս աշխատանքներն են, խնդրում եմ սիրով մոտեցեք, որովհետև ես մորս շատ եմ սիրում։ Մեծ հույսեր ունեմ, որ այս շենքը դեռ շատ կապրի մուզեի, որտեղ տեսնում եք իմ աղջկա աշխատանքները, որ ընդամենը 12 տարեկան է,
Ամեն ինստիտուտի մակարդակի նկարներ, ուսումնքներ, ուսումնասիրություններ, այս տարիքում շատ քչերն են ուսումնասիրություն անում։ Պարոն Գալենց, ձեր եղբայրը նկարում է։ Իմ եղբայրը նկարում էր, շատ լավ մրցանակներ էր ստանում, հետո իրեն դուր չեկավ նկարչի կյանքը, որտեղ նկարիչը մեկ շատ հարուստ է, մեկ շատ աղքատ է, մեկ կոպեկ չունի տանը, մեկ բոլորին հրավիրում էր իրեն տուն, այդ կյանք իրեն դուր չեկավ, ինքը սիրում էր մշտական, ստաբիլ, և ինքը դարձավ էլեկտրոն ինժիներ, չնայած էլի ինքը նկարում է այդ բանունի տվյալները, բայց հիմնականում էլեկտրոն ինժիներ։ Այստեղ է բնակվում։ Լոս Անջելոս հայերի վերջի հանգրվանը և օդանավների վրա էլեկտրոնիկայի տեղադրման, մշակման պրոցեսներով։ Սա իմ գեղեցկույն է, կարմիր գեղեցկույն, և մեր ընտանիքի անդամն է, մենք իրեն վերաբերում ենք որպես մարդու, մենք իրեն շատ սիրում ենք, շատ գուրգուրում ենք իրեն, և չկարծեք նա գումարային իմաստով, ոնց որ մորը գումարի չես կարող վերացել, սա մեր սիրելի ուրախության տեղերից մեկն է, երբ որ սա դուրս են գալիս քաղաք, մենք զգում ենք ինչքան մարդիկ իրենց երջանիկ են զգում տեսնելով իրենց անցյալը։ Սա դեռ կարող է ունենալ հիմա Mustang լավ կամ Corvette, բայց սա սիմվոլ է Led Zeppelin, եթե սիրում եք, Deep Purple, սա սիմվոլ է շրջանի, և ինձ համար սա այդ պատմությունն է, և ես միջև հիմա էլ նկարել ժանակ լսում եմ Led Zeppelin։ Ներկայացրեք մակնիշը, մոդելը, տարեթիվը և տեխնիկական բնութագիրը։ Մեքենան արտադրվել է ընդամենը մինչև 82 թվականը այս մոդելը։ Եվ ինքը շատ սիրված եղել սա Ferrari ֆիրմայի դիզայներների մշակված մեքենան է։ Եվ շատ է սիրված եղել ամբողջ աշխարհում, քանի որ ինքը իր գնի է և չապսի մեջ եղել է ամենա գեղեցիկ մեքենան։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սա հարուստների սիրած խաղալիքներ։ Ճիշտ նույն բանը թափկ ունեին նաև Ferrari, Lamborghini, հա, և Lancia-ն։ Նույն թափկին են ունեցել մի փոքրիկ փոփոխություններով։ Հիմքը սա էր, որովհետև դա իտալական բոլոր Fiat ֆիրմայի մասնաբաժիններն են։ Սա իրեն մեջ վերցրեց բոլոր սիմվոլ է ժամանակա շրջանի։ Սա այդ էպոխայի ներկայացուցիչն է։ Եվ ես այդ մեքենան գնեցի ոչ թե մեքենա ունենալու համար, այլ իմ կենսագրությունը կարծես վերականգնելու համար։ Եվ ես ամեն օր իրեն նայելով մտածում եմ, որ ես միշտ երիտասարդ եմ և պիտի այդպես էլ մնամ։ Այդպես էլ կա։ Ինչ շարժիչ է տեղադրված։ Fiat 124-ի շարժիչն է, բայց իհարկե ձևափոխված, քանի որ սա ունի երկու ռասպրենվալ և շատ ավելի հզոր է, քան սովորական այս ժամանակվա ժիգուլիները։
հա, Fiat-ները։ Աշխատանքային ծավալը որքան է։ Աշխատանքային ծավալը 1.8։ Ինք շատ հզոր մոտոր ունի իրեն համար։ Որքան դիա ուժը։ Սա նախատեսված է 90, բայց այն դեպքում, երբ որ սրա վրա կա երկրորդ անգամ գազերը մտնեն մեջը եւ նորից են, եւ այդ սարքը հանվել է եւ սա դարձել է 120 դիաուր։ Սա շատ հզոր է իրեն համար։ Սա ոչ թե ավտոմեքենա է, այլ սա քանդակ է, որը շարժվում է եւ երջանկություն է պարգեւում ճարտարապետության մեջ, բնության մեջ, նաանթաց շարժման մեջ եւ ամենտեղ գեղեցկացնում է։ Դա կտեսնեք, երբ որ քաղաքով գնանք, կողքի մարդիկ ինչ ռեակցիա են տալիս մեքենային։ Այս մեքենան շատ հետաքրքիր պատմություն ունի։ Կկիսվեք մեզ հետ, որտեղից եք գնել, ինչպես եւ որքան ժամանակ է արդեն այս գեղեցկուհին մեր մայրաքաղաքում է։ Գիտեք, ես շատ վաղուց էի փնտրում այս մեքենան։ Երևի չեմ ասել, ես ամենաառաջին մոտոցիկլիստներից եմ Երևանի։ Եվ այս բոլոր երիտասարդ մոտոցիկլիստները կարծես թե ինձնից են սկսել, որտեղ ես իրենց նստեցնում էի բենզաբակի վրա եւ պտտում էի, եւ իրենք սկսեցին սիրել այդ մոտոցիկլետը։ Աբդայկի կենտավրը, երբ որ ես կարդում էի, ինձ համար շատ ոգևորիչ էր, երբ որ մարդը կուրծքը բաց վազում է մեծ արագությամբ, այդ ժամանակ դու դառնում ես կենտավր, վազում ես մարդի, հա, կենտավր։ Այս մեքենան փոքր է եւ վերևն էլ, երբ որ բացում է, կարծես շարունակությունն է այդ կենտավրի, արդեն 4 ոտկով ավելի հզոր եւ ավելի հասանելի այս ճամփորդությունների համար։ Դուք ասացիք տարբեր մագնիշի մեքենաներ եք վարել, ինչից եք սկսել։ Առաջի Ժիգուլիները, որ այստեղ հայտնվեցին, ես առաջի մեքենաներից մեկ ունեի, որտեղ իմ Ժիգուլին նորից 120 ձիա ուժեր եւ միակն էր Երևանում լայն անիվներով, սպորտային իր կեցվածքով, եւ նորից շատ նշանակալից մեքենա էր Երևանում։ Հետո երկրորդը ունեցա, հետո ունեցա Toyota, հետո ունեցա Suzuki, եւ վերջապես ես գեղեցկուհին ունեցա։ Որտեղից էր այդ տեխնիկայի նկատմամբ մոտոցիկլետ, ավտոմեքենա։ Չգիտեմ, որտեղ իմ ծնողները աբսոլյուտ չեն սիրում տեխնիկա, բայց ես միշտ սպորտով եմ զբաղվել եւ շատ սիրել եմ արագությունները։ Արագություններ, էքստրիմալ վիճակներ, ինչպես բոլոր երիտասարդները մի քիչ հիմար են լինում, չէ, մի քիչ էլ ես այդպեսին էի, շատ էի սիրում։ Ես նկարություն եթե չանեի, անպայման սպորտսմեն կդառնայի եւ վատ սպորտսմեն չէի լինի, որտեղ ես շամարտի չեմպիոն եմ եղել Հայաստանի։ Դուք չեք դադարում զարմացնել ինձ։ Վատ բաներ շատ եմ ունեցել։ Գիտեք ինչ կա, մի քիչ երևի ինձ լավ չեն նայել, որ ասեմ, որ սպորտով պետք չի զբաղվել։ Պրոֆեսիոնալ սպորտով երևի թե նշեմ։ Բոլոր հիվանդությունները ու հետո ձերքես բերում այդ նախորդ սպորտի հետևանքներն են։ Որ մասերն եք պահպանել ընթացային եւ որ դետալները փոխվել են։ Բոլոր դետալները իրեն հարազատ դետալներն են։ Բոլոր։ Ինչպես եք վերականգնել այդ ամենը ճշգրիտ։ Ուներ բոլորը։ Երբ որ քանդեցինք իրեն, լրիվ քանդեցինք, մինչև վերջի վինտիկը հանեցինք վրայից, իրեն վերականգնեցինք, նիկելել տվեցինք, մշակեցինք, բոլոր դետալները տատերից 1-1.5 տարի։ Մենք ես ունեմ երկու լավ հարևան, մեկը Արսենը եւ ես կոմը Հարությունը, որը մետաղյա ոնց որ ասեն դզող փչողն է։ Եվ ամբողջ իմ հույսս ես երկու մասնագետներն են, թե չէ ես մեքենան չէի կարողանա բերել եւ ունենալ այսօր իրեն։ Հերոստատիտողներին ասեմ, որ խոսքը Սարկիսով, Արսենի մասին է, որը իմ լավ ընկերն է, գործընկեր եւ ապրում է հարևանությամբ։ Այո, իմ փոքր ընկերն է։ Փոքր, որովհետեւ տարիքով մոտ 10 տարի ինձնից փոքր է եւ մենք շատ հարազատ հարևաններ ենք։ Մենք ընտանիքներով շատ մոտ ենք իրար հետ եւ ասում եմ, ես մեքենան չէի վերի, եթե Արսենը չլիներ հարևանս։ Չգիտեմ, մենք շատ բաներով իրար պարտական ենք։
Որտեղից գնացիք մեքենան? Ես գնել եմ, չեմ գնել մեքենան, սա Լոս Անջելեսում իմ եղբորս պարտեզում էր։ Եվ այդ մեքենան, երբ որ իրենք գնել էին, երկու անգամ էին ճանապարհ դուրս եկել, երկու անգամ էլ անիվը թռել էր վրայից, շատ վախեցել են եւ չէին քշել այդ մեքենան։ Դրա համար ինքը այսպես լավ պահպանված է։ 17 տարի մեքենան պարտեզում կանգնած էր, դուք հետո կտեսնեք, որ մեջից կանաչ էր բուսնում, այ պատկերացնում եք, այս ամբողջ բանը կապոտի տակ հողով էր ծածկված, եւ ես երկու շաբաթ Լոս Անջելեսում մեկ ամիս պիտի մնա, երկու շաբաթ լվանում էի սրա մոտորը։ Մեջը սկյուռները բներ էին սարքել, ստեղ ընկույզներ, ընդեղ մոշի չորացած բան, շշմելու բաներ, մինչև լվացինք, մաքրեցինք մեջ շերտերով, պատմական բաներ դուրս եկան։ Վերջ ինչ որ այնտեղ չկարողացան սարքել մեքենան։ Տվեցի վարպետներին, տարան ու հետ բերեցին, ասեցին կներեք, չի հնարավոր չի սարքել։ Որովհետև յուղի ֆիլտրը փակ էր, ռեմոնտ անելուց հետո այդ յուղի ֆիլտրի վերանը փակել են եւ ու յուղը չէր պտտվում, բնականաբար մեքենան չէր աշխատում։ Եվ ես իրենց ասեցի, դուք վարպետներ չունեք, վարպետները Երևանում են, բերեք սարքենք ձեր մեքենաները։ Այս մեքենան լինելով 76 թվականի արտադրության, արդյոք անվտանգ է երթևեկության մեջ։ Դրանից առաջ կային ավելի վատ մեքենաներ, ավելի թույլ, միշտ այդ վտանգը կախված է վարորդից։ Պետք է լինել ուշիմ, երբ որ նստում ես ղեկին։ Ես երբ որ նստում եմ մեքենայի ղեկին, ես նկարիչ չեմ, ես ռոմանտիկ չեմ, ես շատ ռեալիստ եմ եւ ավտովարորդ եմ։ Ես շատ օրինապաշտ մարդ եմ եւ բոլոր օրենքները, որոնք ընդունված են, ես պարտավոր եմ իմանալ եւ հարգել։ Այդ ուրիշ է, պարլամենտում կարող է հարցը դնել, փոխել օրենքները, բան, բայց երբ որ ռուլին ես եւ հասարակության մեջ ես, դու պարտավոր ես օրինապաշտ լինել։ Կան այդպիսի համակարգեր մեքենայի վրա, որոնք ունեն այսօր ժամանակակից մեքենաները, բայց այս մեքենայի վրա բացակայում են։ Այո, բացի ամրագոտիներից, այս մեքենան, որ 66 թվին է նախատեսված, շատ ավելի առավելություններ ունի, քան ժամանակակից մեքենաները։ Օրինակ, օրինակ, վակումնի արգելակները այդ ժամանակ գոյություն չունեին, այս մեքենայի վրա կար ռասպրետվալը, որ երկու, ոնց է հայերեն, չգիտեմ ռասպրետվալը, երկու ռասպրետվալ ունի, որը իրեն միշտ զապաս, ուժ եւ հզորություն է հաղորդում։ Կան իհարկե Արսիկը շատ ավելի լավ կբացատրեր այս մանրամասները, որտեղ ես մեխանիկայից հեռու եմ բավական։ Ես գիտեմ, որ մեքենան մարդու մարմնով է կառուցված, ունի սիրտ, ունի խելք, ունի բոլոր մարդուն պատկանող անոթները, շարժման հնարավորությունները։ Էնպես որ պիտի այդպես էլ խելոք լինե ինքը։ Եվ եթե չլիներ Արսենը իմ հարևանը, այս մեքենան այսօր չէր աշխատի։ Եվ բոլոր նրա տվյալները տեխնիկական, իհարկե որ Արսենը մեր սպորտսմեն, լավագույն մեխանիկ, եկել է հյուր Սարոյաձյայի մոտ։ Այո, Արսեն ջան։ Արսեն ջան, ինչ վիճակում ստացար այս մեքենան, որքան տևեց վերանորոգումը եւ ինչ ես փոխել։ Մեքենան իրոք գրեթե ասելով է օրիգինալ, կան մասեր, ասենք թե բոլտեր, վինտեր, չգիտեմ, շուրուպներ, ասենք թե ջերի այս բանը, ինքը օրիգինալ ասելով, այսինքն իրանն էլ է համարյա տենց եղել, ոչ մի տարբերություն, պրոստը սա նորն է, իսկ վրան իրանը հին էր, թե չէ մենք երևի այս մեքենայի վրա մենակ այս բաները ապակի մաքրելու այս տարան, հա, տարան ենք դրել, որ իրա հոսանքով, թե չէ իրանը ոտով շատ հին են, 01-եր ունեինք մենք մի ժամանակ, որ ոտով տենց էր, մենք որոշեցինք գոնե այս բանը ձևափոխենք, թե չէ մնացած ամեն ինչը, հա, եղել է, որ փոխել ենք այս ռեզինի խողովակները, բաները, բայց սա նույնն ենք դրել, ու չենք ասում, որ օրիգինալ, ասենք թե իտալական Fiat-ի է դա դրված 66 թվականից, հա, բայց դա դրած է էլի Fiat-ի,
քանի որ արդեն Fiat-ը հետո արտադրվավ Ռուսաստանում, էլի SSR-ում, ու մենք գտանք, որ այս մեքենայի վրա այդ ամեն ինչը շատ ձևափոխել չարժի, քանի որ իր հենց հարուստություն է, իր, չգիտեմ, իր արժեքը, ինքը անձամբ հենց դրանով արժեք ունի, որ իրանը լինի, ինչ գործարանը արտադրել է, ու մենք տենց ինչքան կարողացանք թողեցինք գործարանային վիճակի մեջ։ Որքան տևեց պրոցեսը? Պրոցեսը, գիտեք, չեմ ասի, որ շատ-շատ տևեց, քանի որ մենք մի քիչ վրազում էինք, որ փորձեինք քշել, մի քիչ ճիշտ է, բաները ես մեր լեզվով ասեմ, դզող փչողները մի քիչ մեզ քաշեցին մի քանի շաբաթ, սենց ասենք, իսկ մենք հետո մեր գործը արդեն արագ գնաց, երեմի 4 ամիս, հա՞։ Բրավո։ Երեմի 4 ամսվա մեջ մենք կայնեցրեցինք մեքենան ակերի վրա։ Մենք մոդելները սկսեցինք նայել և տեսանք, որ սրա դիզայնը, որ մենք հիմա սենց փոփոխենք, ավելի սպորտայինի նման կլինի, ու իրա շտերը հանեցինք, դա սենց տրուբեք էին նիկելից, մենք ունենք նկարների վրա, կարանք ցույց տանք ձեզ, հա։ Նոր վիճակում ունենք, շատ լավ։ Նոր վիճակում մենք է դրանք վերակայնել ենք, շատ լավ ստացվել էր, բայց քանի որ մոդելների մեջ նայելով ինտերնետի մեջ մենք գտանք, որ իր այդ 68 թվի, 65 թվի մոդելները, որոնք և մրցումների են մասնակցել, այս տեսքով են եղել։ Մենք դրա համար էլ վերակայնեցինք, նույնիսկ բերինք այդ տեսքի, մեզ էլ դուր եկավ, ճիշտ ասած, Սարոյաձյան մի երկու դիզայներական բան արեց, ասեց, թե ինչ ձևի այս ցանցերը դնենք, և մենք հիմա լույսը արև անգնում, բայց մենք մարգացելները փոխեցինք այստեղ, այս դեմի մասը դրեցինք, տեսեք աջ ու ձախ, որ մարգացել ունենանք դեմից, մեկ է պլյուս այստեղ լույս ենք քաշել, ինքը երեկոյան շատ լավ այս ցանցը լուսավորում է, և համարյա, ինչ ասեմ, ես չեմ կարա, սիրուն դիզայն է ստացվում, ավելի քան թե առաջ։ Գալենց, մեքենան նաև կաբրիոլետ է։ Այո, սա ամենամեծ իր ճանկությունն է։ Եվ նախանձի առարկան, որովհետև փակ մեքենաների մեջ, շոգ, քրտնած, իսկ դու բաց, խենթենալ է, ոնց որ երկու մոտոցիկլետ իրար հետ գնան անընդհատ, շշմել է, և բոլոր մարդիկ սենց դժվարությամբ են անում, իսկ մենք երկու ձեռքով կարող ենք օդի հետ շփվել, հիանալի է։ Խոսեցինք արտաքինից, ընթացային մասերից, իսկ հիմա խնդրում եմ ասեք, թե ինչ փոփոխություններ եք կատարել սրահում։ Այո, մի սարսափելի փոփոխություն, որ ես ռադիոն է տեղավորված, բայց ինքը չուներ ռադիո, և ես պատվիրել եմ, որ Իտալիայից ինձ բերեն հենց այս մոդելի ռադիո, ավելացվել է, ոնց են ասում, ավարինի վթարայինները, մնացած ամեն ինչ իրեն հարազատներն են։ Գիտեք, ես այս մեքենան վարում եմ միայն ամառը, այսինքն այն սեզոնը, երբ որ տաք է, իսկ ձմեռ այն սեզոնը ես իրեն չեմ վարում, որովհետև ափսոսում եմ, գիտեք, մեր մոտ աղ են լցնում ճանապարհները և չեմ ուզում փչանալ մեքենան։ Խնդրեմ, այստեղ մենք ունենք այն դեպքում, եթե հանկարծ պատահաբար ավարիա լինի, ապահովագրված է մեքենան, հեռախոսներ, որ կարողանան գալ, ունեմ կիլոմետրաժը ստուգով, որտեղ այնտեղ չկա, ստեղ կարելի դնել ինչքան ենք մենք գնում, և փոքրիկ մի հատ բան, իզալենտ։ Մեկ վարկյան, կիլոմետրաժը ստուգող, այսինքն
Այսինքն եթե մեր տնից ուզում եմ իմանալ մինչև ինստիտուտ ինչքան է, չնայած այնտեղ էլ կա, բայց բավական բարդ է այդ պրոցեսը, ես նախընտրում եմ սրանով, որտեվ սա իմ հին ժիգուլու մեջից է, ուզում եմ հիշատակ որպես, կարծես ճանապարհը շարունակվում է էլի կյանքի։ Փոխանցման տուփը 5 աստիճանով է։ Այո, այո, այսօր նայում էի դրա մասին հաղորդում, որ այս մեքենան առաջի մեքենան էր այս կլասի մեջ, որ ուներ 5 փոխանցման տուփ, եւ հենց սա էր առավելությունը, որ այս մեքենան շատ էր վաճառվում, որտեւ գիտեք 5-րդ արագության վրա մեքենան սկսում է խնայողական աշխատել, եւ այնքան հզոր է, որ ինքը բոլոր տեսակի ելևէջները հանգիստ հաղթարում են։ Ում եք վստահել պաստարապատումը։ Գիտեք, անունը ես չեմ, Գեղամ, հա, հիշեցի, Գեղամ, որը տղան շատ աչալուրջ կարողացավ անել, ես շատ գոհ, որտեղ մենք մի նստարան ունենք միայն, մյուսները չկային, եւ հետո մենք այդ վիդեոֆիլմերը նայելով բանկ թանկ ինչպիսին էր իսկական, եւ այդպես կարվեցին։ Լավ, ես կխնդրեի, որպեսզի ներկայացնեիք փաստաթղթերը, վարորդական իրավունքը եւ մեքենայի տեղ անձնագիրը։ Իհարկե։ Տեղ անձնագրի հետ խնդիրներ չեն առաջացել ոստիկանությունում։ Չէ, ես ինձ սովորաբար ճանաչում եմ շատ վաղուց, որտեղ ես ժամանակին MVD-ի նախարարի հետ ձևավորել եմ բոլոր իրենց այդ բաները, ցուցասրահները, կրիմինալիստիկայի սենյակը եւ պատերը նկարազարդել եմ, եւ այն ժամանակվանից ոստիկանները ինձ շատ սիրով հարգանքով, որտեղ ես փաստորեն խախտումներ չեմ անում։ Փաստորեն դուք դիաուժը փոքրինչ քիչ ասացիք, 105 դիաուժ է։ 105, դրանից հետո 105 դարձավ փոխելուց հետո, եւ ես ունեմ մի փաստաթուղթ, որը ցույց է տալիս, որ ես պրոֆեսոր եմ, եւ ոստիկանության աշխատողները շատ հարգանքով են վերաբերվում։ Ես երբ որ ցույց եմ տալիս, միշտ հարգանքով ասում են, կներեք, զգուշեղեք, կա բարի ճանապարհ, ես սրտանց շնորհակալ եմ իրենց։ Սա է։ Սա Լարիսայի վարորդական իրավունքն է։ Պաստորեն, ավտոտնակի Toyota-ն Լարիսայինն է։ Այո, այո, այո։ Լարիսան ժամանակակից մեքենա է վարում։ Հա, դա իմ նախկին մեքենան էր, իրեն եմ նվիրել։ Ես ուզում եմ հասկանալ, դուք քանի տարվա վարորդական ստաժ ունեք։ 1972։ Այո, լավական շատ։ Դրանց առաջ էլ մոտոցիկլետը կա։ Բայց ինչու էստեղ ADAS-ը չունեք, եթե դուք մոտոցիկլետ եք վարում։ Նա առանձին բան ուներ, վարորդական իրավունք առանձին էր, եւ նրանք հանձնեցին։ Ես երկար ժամանակ Մոսկվայում էի ապրում, եւ այդ պետք չէր այնտեղ չէր անցնում։ Ես հանձնեցի գայի, կարելի է վերականգնել։ Խոսենք մեր այսօրվա երթևեկությունից։ Կան երևույթներ, որոնք ձեզ զայրացնում են, նյարդայնացնում են, որոնց հետ դուք չեք կարող հաշտվել։ Այո, ես կարծում եմ, որ մեր վարորդները ըստ մեքենայի արժողության վարում են մեքենան, ոչ օրենքներով, այլ ուժային պոզիցիայից, հա, որ ինձ համար բոլորովին ընդունելի չի։ Պատկերացեք, մեքենայի ապակին մուք է, եւ մեքենայի մեջ չգիտես ով է նստած։ Օրենքները բոլորի համար նույնն են, ինձ թվում է, որ բոլորս պիտի ենթարկվենք այդ օրենքներին, որ չլինի տհաճ երևույթներ։ Սակայն տեսեք, հիմա մեքենան գնում է եւ իրագիծը չի պահում, նայեք, սա բոլորին ընդունելի բան չի, որովհետեւ այս գծի մեքենան կարող է արագ գնալ, որովհետեւ իրավունք ունի։ Գիտեք, ինձ թվում է, սա նաև դաստիարակության խնդիր է։ Այո, այո, նրանց թվում է, որ կյանքը այնպիսի բան է, որ կարելի է փողով հետ առնել, չէ։ Սա մեքենա է, որը շատ վտանգավոր է, եւ կյանքին վտանգ է սպառնում։
ես քանի որ շատ եմ արտասահմանում վարել մեքենա, Կանադայում, Միացյալ Նահանգներում, Գերմանիայում, ես սովոր եմ, որ պիտի ես գծով, եթե գնում եմ, գնամ ես գծով, եւ եթե փոխում եմ, պիտի անպայման թարթիչ միացնեմ։ Ինչպես ձեզ կբնութագրեք իբրև վարորդ։ Ես որպես վարորդ լավ վարորդ եմ։ Հանգիստ վարորդ եմ։ Գլուխ գովել չլինի։ Հիմա հա առաջ շատ ագրեսիվ է։ Ես Երևանից Մոսկվա ամբողջ այդ ընթացքում ինձ ոչ մի մեքենա պիտի չանցներ, նույնիսկ ԳԱԻ մեքենա։ Եվ չէին էլ կանգնեցնում, որովհետև տեսնում էին վարորդի հնարավորությունները, չէ որ ես էլ եմ ավտոսպորտով զբաղվել։ Just a little smile, make the world stop for a while. When I'm feeling blue, whatever you do, give me just a little smile. Every Մի փոքր խոսենք ձեզ զբաղվածության մասին. Ինչպես է ձեր օրը սկսվում? Ես հիմա 20 րոպեից պիտի գնամ քաղաքապետարան, որովհետև քննարկում է դիզայներական օբյեկտների տեղադրման խնդիրը քաղաքում, եւ քանի որ ես երևի երկու դիզայներներից մեկն եմ, մենք պետք է քննարկենք եւ պարտավոր եմ անպայման ներկա լինել շատ կարեւոր խնդրին, որովհետև շատ հաճախ ինչ որ բաներ են տեղադրում քաղաքում, որ կոմիսիայի կողմից չի անցնում։ Ես ուզում եմ պնդել, որ հաշվի առնեն կոմիսիայի աշխատանքները։ Իմ օրը սկսում է շատ շուտ, հենց արևի ծագելու հետ ես զարթնում եմ, տեսակ ինչքան մեծ տարածք ունենք մենք, պետք է պարտեզը կարգի գցել են կողմը, հետո ես կողմը, փողոցը մաքրել, որտեղ մեզ մոտ ամեն օր հյուրեր են գալիս, եւ ես իմ պարտն եմ համարում դրա մաքսությունը պահել։ Տիկինս ներսն եմ ակրում, ես դուրսն եմ ակրում, որպեսզի հյուրերի համար հաճելի լինի գալ Կալենց թանգարանը։ Սրանք պարտականություններն որ մենք պարտավոր ենք անպայման ամեն օր անել։ Հետո ակադեմիա, ամեն օր մինիմում 6 դաս, որը ահավոր հոգնեցուցիչ է, բայց շատ հաճելի։ Հետո գալիս եմ տուն, մի քիչ ժամ պիտի քնեմ անպայման, որտեղ շատ եմ հոգնում։ Հետո սկսում եմ աշխատել իմ աշխատանքները, գրել, կարդալ, նկարել, պատրաստել դիզայներական օբյեկտներ։ Ահա որ գիշեր երկուսին ազիվ պարկում եմ եւ ամեն օր պարտադիր կարդում եմ 1-2 ժամ։ Դուք գիտեք, թե որքան կարևոր է շարժիչի համար որակյալ յուղը։ Միանշանակ, միանշանակ, որ ոնց որ այրունը մեզ համար։ Ուզում ներկայացնել մեր գործընկերոջը, Մոսեսկո ընկերությանը, որը հատուկ ձեր մեքենայի համար այս յուղն է ուղարկել, վալվոլային յուղ, եւ իդեպ ասեմ, վերջերս բավականին շատ ընկեղծիկներ հայտնվել շուկայում, եւ Մոսեսկո ընկերությունը այսպիսի մի միջոց է ձեռնարկել՝ պաշտպանիչ ժապավեն։ Այս ժապավենը մեկ անգամ պոկելուց հետո, տեսնում եք, այստեղ գրված է օկտագործված է, երևում է խախտվում է գրվածը։ Այո, հիանալի է։ Իմ շնորհակալությունները այս Մոսեսկո կամպանիային, ես իրենց անպայման նկատիք ունեմ։ Տուտեք ամփուրել։ Ես եմ շնորհակալ, անվտանգ երթևեկություն ձեզ։ Շատ զգացված եմ իրար հետ, եւ դուք մեր հյուրն եք միշտ։ Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Սպասենք։